Արոնա Հակոբյան, երեք Նիկոլ Փաշինյանը փաստորեն չթաքցրեց, որ 2018-ին իրեն արդեն ասել են, որ այս հակամարտության լուծման միակ տարբերակը հողերը տալն է։ Իր ռեակցիայից հասկացան, որ ինքը դա մերժել է։ Դուք ինչ եք կարծում, վրիպել է այդ մարդը, չի վրիպել։ Դե Նիկոլ Փաշինյանը ուզում է պատասխանատվությունը գցել իր վրայից, ինքը մեղավորներ է փնտրում, այս պատերազմի մեղավոր է համարում նախկիններին, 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 ինչ-որ հրամանատարների, բայց ոչ իրեն և իր քաղաքական թիմին, ինչը իհարկե աբսուրդ է, և պետք է հասկանալ, որ այս պատերազմում թիվ մեկ մեղավորը և պատասխանատուն Նիկոլ Փաշինյանը և իր թիմն են, և ինչ հայտարարություններ որ նա անի, միևնույնն է, պատմությունը գրվելու է հետևյալ կերպ. Մենք կորցրել ենք 8000 մետր հող, մենք կորցրել ենք միջև 5000 մեր երեխաներին, 10000-ից ավելի խեղվել են, և այդ ամենը տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի վարչապետության իշխանության ժամանակ։ Մնացած ինչ որ կասի Նիկոլ Փաշինյանը միջև իր վերջը վարչապետության, դրանք կլինեն պարզապես արդարացումներ։ Այս պահից սկսած ինչ կարող է անել պարոն Փաշինյանը։ Ինքը արդեն ուշացել, ինքը այլևս ոչինչ չի կարող անել, որովհետև ինքը պարտված է, իսկ պարտված առաջնորդի հետ չեմ բանակցում, ինքը պարտվել է, և ինքը ամբողջ այդ բանակցային գործընթացը պաստորեն ինչպես պատվիրակել է ռուսներին, այսինքն մենք Ղարաբաղի հարցում այդքան էլ շատ ասելիք չունենք։ Եական օրինակ կոչանում բոլոր կողմերին, որ այսպես ասած իր հովանու ներքո շարունակեն բանակցությունները, դա հնարավոր է թե ոչ։ Այս պահին դա կարծում եմ հնարավոր չէ, որովհետև Ռուսաստանը հասել է իր նպատակին, Ռուսաստանը մտցրել է իր խաղաղապահներին, և ռուսները իրենց ձևով կիրականացնեն խաղաղապահությունը։ Ես չեմ ասում, որ եվրոպացիներն ու ամերիկացիները խաղաղասեր չեն, կամ ռուսները խաղաղասեր չեն։ Նրանք այս պահի դրությամբ անելիք ունեն, իհարկե, կարող են իրենց դերակատարություն ունենալ, բայց նրանց դերակատարությունը շատ-շատ փոքր կարող է լինել, հաշվի առնելով, որ պատերազմը դադարեցվել է ռուսների ուղղակի միջամտությամբ։ Այսինքն ռուսները կարող են նորից, այսպես ասած, գեներացնել այդ պատերազմը։ Չեմ կարող ասել, կարող են թե չեն կարող ասել, բայց փաստ է, որ այս պահի դրությամբ խաղաղությունը ապահովում են ռուսները, և ռուսական ներկայությունն է, որը զսպում է ադրբեջանական ախորժակը։ Չլինի ռուսական ներկայությունը այս ստեղծված իրավիճակում, մասնավորապես ունենալով Նիկոլ Փաշինյանի և նրա կառավարության ապաշնորությունը, այնտեղ պարզապես հնարավոր է նաև ուղղակի հայ ժողովրդի կոտորած։ Սա դառը իրականությունն է, որի պատասխանատուն կրկնում եմ նույնպես Նիկոլ Փաշինյանն է։ Դուք հնարավոր համարում եք, ասենք 5 տարի հետո ռուսական զորքի դուրս բերում և… Հնարավոր համարում եմ, որովհետև պատմության ընթացքում ռուսները հեռացել են մեր տարածաշրջանից, 15 թվականից հեռացան Վանից, մենք իմացանք ինչ եղավ, 17-18 թվականներին հեռացան Արևմտահայաստանից և ապա Արևելահայաստանից, որը աղետ եղավ հայ ժողովրդի համար, 91 թվականին նրանք հեռացան խորհրդային միության որպես զորքեր, ներքին զորքեր, հեռացան Արցախից, Ղարաբաղից, և սկսվեց լայնածավալ պատերազմը։